Շաբաթն անհանգիստ էր բոլոր այն ներդրողների համար, որոնք ժամանակին կրիպտո արժույթ էին գտել։ Բիտքոինը, Էթերիումը եւ մնացած բոլոր կրիպտոները զգալի զիջել են դիրքերը։ Շաբաթվա մեկնարկին 1 բիտքոինի համար կարելի էր ստանալ $38,000, այժմ արժեքը նվազել եւ հասել է $30,000 ցուցանիշին։ Առաջատար կրիպտո արժույթի արժեզրկումը հանգեցրել է ամբողջ շուկայի շոշափելի նվազմանը։ Այս միտումը ցավալի հարվածել է ֆոնդային բորսայում ներկայացված այն ընկերությունների արժե թղթերին, որոնց գործունեությունն ուղիղ կամ անուղակի կապված է կրիպտո արժույթի հետ։ Դիրքերը զիջել է օրինակ կրիպտո արժույթների բորսա հանդիսացող Coinbase ընկերությունը։ Իսկ որոշ ներդրողների համար հանգումը լավ հնարավորություն է դարձել ցածր գներով կրիպտո գնելու համար։ Բիզնես աշխարհն արագ է զարգանում եւ այնինչ երեք անհավանական էր, այսօր եկամտի լուրջ աղբյուր է հանդիսանում։ Տիեզերական զբոսաշրջության ոլորտում առաջատար Virgin Galactic ընկերությունը որոշ հաջող փորձարկումներից հետո քաղաքացիական անձանց տիեզերք հասնելու թույլտվություն է ստացել։ Դրանից հետո ընկերության արժեթղթերը մեկ շաբաթում արժևորվել են ավելի քան 100%-ով։ Հաջող ընթացքի պարագայում ցուցանիշը կարող է զգալի ավելանալ։ Այժմ փորձագետները խորհուրդ են տալիս գնել կամ ունենալու դեպքում պահել Virgin Galactic-ի արժեթղթերը։ Նավթի գները շարունակում են բարձրանալ համաշխարհային տնտեսության վերականգնմանը զուգահեռ։ Տարեսկզբի $52 փոխարեն այժմ 1 բարել նավթի արժեքը $75 է։ Սակայն դա դեռ վերջը չէ, հեղինակավոր մի շարք փորձագետներ արդեն կանխատեսել են $100 ցուցանիշը տարեվերջին, իսկ սա նշանակում է, որ բենզինի գինը, այդ թվում նաև Հայաստանում, շարունակելու է բարձրանալ։ Վայրի վերումներ են նկատվում նաև պղնձի շուկայում։ Շաբաթվա ընթացքում 1 տոննայի համար անհրաժեշտ էր վճարել $9,000-ից մինչև $9,500։ Բուն միջակայքը մետաղների շուկայի համար մեծ չէ, սակայն այժմ ներդրողները փորձում են կանխատեսել, թե որ կողմ կընթանան գները եւ պետք է գնել, թե վճարել պղինձը։ Շուկայում սպասվող փոփոխությունները կազդեն նաև Հայաստանի վրա։ Մեր երկրից արտահանվող ապրանքների ցանկում պղնձի խտանյութը առաջին հորիզոնականում է։ Արթուր Խաչատրյան լուրեր։